պտտվում է քամին, ով որ գրկի մեր սրտերը տանի ուրիշ աշխարհ, տես երջանիկ են սրտերը քանի, թող մոռանանք չնայենք իր ժամի ոչ մի վայրկյան, չեմ ասի էլ երանի, թող իմ սիրտը սերանի, սիրտի թեք գիշեր ցերե, սեր տատեղը սեր առնի, չեմ ասի էլ երանի, թող իմ սիրտը սերանի, սիրտի թեք գիշեր ցերե, սեր տատեղը սեր առնի. Հաղորդման գործընկերն է։ Ցանկացած վայրից եւ ցանկացած բայի MV-ն օգնում է, որ ես շուշանամ։ Ես ընտրում եմ MV, այն վստահելի է։ Եթե տաքսի, ուրեմն MV։ Հաղորդման գործընկերն է։ Հաղորդման գործընկերն է։ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները։ Ջերուցման համակարգեր, միցենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույններ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից։
Մետաղական եւ ալյումինե նորաոճ բազրիկներ, ցինկապատ եւ գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ եւ խողովակներ, ջրի եւ կոյուղո պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ եւ սալիկներ, որոնք առկա են եւ հարկ չկապատվիրելու, լվացարաններ խոհանոցի եւ լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում։ Եվրոպատուհանների եւ եվրոդերների 100,000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխի, քարտային եւ ապարիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է Maria Beauty Salon։ Բազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած մոտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում են նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասեղային եւ լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր։ Պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ։ Իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասում ենք բարի երեկո բոլոր նրանց, ովքեր Ֆորտունա եթերային աշխատանքին հետևում են եւ գիտեն ինչպես անցկացնել շաբաթ եւ կիրակին։ Ռաֆը հայտնվել է եւ ունի հնարավորություն։ Ես միշտ այստեղ եմ եղել, ուղղակի դու քիչ չեք նկատել։ Ոչ, ես ասել եմ հերթատոնային, որ դու քիչ մը վատառողջ ես։ Քիչ մը վատառողջ չէ, դա ընդհանրապես քիչ մը մեղմ է ասված վատառողջ լինելու առումով։ Ուղղակի չէի կարողանում խոսել այն այդ։ Ընդհանրապես չէ, բայց հիմա ոնց հասկանում եմ։ Ես շատ եմ խոսել, հասկանում ես։ Շատ խոսել եմ եւ մի օր էլ ասեցին պատժվիր մի խոսա։ Բայց ես բարևի երաշխություն կլսենք, որ շատ չխոսես։ Շատ չխոսենք եւ ասենք բարև ձեզ բոլորին, բարձր դրամատրություն եւ ողջունում ենք նաեւ երաշխությամբ։ Բարի գալուստային սենյակ, որի անունն է։ Բաց։ Սենյակ։ Հերու հերմից քեզ մոտ եմ գալիս։ Գալիս ես։ Ծաղիկներ եմ բերում սիրելի։ Սիրուն զարպասում բոլորված, սիրուն ճան, թե սիրում ես պատուհանը նա։ Բաց, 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 Հեր ու հերվիսկ ես մոտ եմ գալիս, Ծաղիկներ եմ բերում սիրելիս, Քո սիրուն զարպացում ոլորված, Սիրուն ջան, թե սիրում ես պատուհանը բաց, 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 բաց արա, պատուհանը բաց արա, որ ես քեզ համար երբեմն ինչեմ ուսաբաց, բաց, բաց, բաց արա, պատուհանը բաց արա, որ ես քեզ համար երբեմն ինչեմ ուսաբաց, բաց, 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 բաց Այսիմ երկը քեզ եմ նվիրում, լավ եմ ացիր միշտ քեզ եմ սիրում, իշիր վար համբույները ստված, ազիժյան, թե սիրում ես պատուհանը բաց, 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 բաց արա, պատուհանը բաց արա, որ ես քեզ համար երկեմ մինչ եմ ուսաբաց, բաց, բաց, բաց արա, պատուհանը բաց արա, որ ես քեզ համար երկեմ մինչ եմ ուսաբաց, բաց, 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 Հերու
քեզ մոտ եմ գալիս, սաղիքներ եմ բերում սիրելիս, քո սիրուց հարբացում մոլորված, սիրունցյան, թե սիրում ես պատուհանդ վաղ։ Այսիմ երկը քեզ եմ նվիրում, լավ իմ անձիր միշտ քեզ եմ սիրում, թե սիրվար համբույներս տված, ազիս ճան, թե սիրում ես պատուհանդ վաղ։ Բաց, բաց, բաց արա, պատուհանդ բաց արա, որ ես քեզ համար երկեմ, միզեմ լուսաբաց։ Բաց, բաց, բաց արա, պատուհանդ բաց արա, որ ես քեզ համար երկեմ, միզեմ լուսաբաց։ Բաց, բաց, բաց արա, պատուհանդ բաց արա, որ ես քեզ համար երկեմ, միզեմ լուսաբաց։ Բաց, բաց, բաց արա, պատուհանդ բաց արա, որ ես քեզ համար երկեմ, միզեմ լուսաբաց։ Վերադարձանք տաղավար եւ բարևում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ինչպես Դորվա մարզում, ինչպես Հայաստանում, այնպես էլ նաեւ Հայաստանի սահմաններից դուրս բնակվող մեր հայրենակիցներին ցանկանում ենք երեկոները լինեն խաղաղ եւ բնականաբար նաեւ առավոտները։ Ասում ենք շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր այս պահին եւս շնորհակալ են հետեւել մեր եթերին, իսկ ովքեր նոր միացրեցին հեռուստացույցը կամ էլ էկրանների մոտ են եւ համակարգչով են գուցե դիտում կամ էլ կգտեն հետո ձայնագրությունը, բոլորիդ ասում ենք շնորհակալություն։ Ասում ենք շնորհակալություն նաև մեր հաղորդման գործընկերներին, MV Taxi-ն թարմացրել է իր հավելվածը եւ հանդես է գալիս ավելի հասանելի, ավելի հուսալի եւ արագ ու մաչելի եղանակով։ Ներբեռնեք Taxi MV App Store-ից եւ Play Market-ից, այո։ Օգտվեք արագ հուսալի եւ ամենակարևորը արագ A-կետից դեպի B-կետ։ Շնորհակալություն։ Այո, եւ մաչելի մեր հաղորդման գործընկերոջը։ Նաեւ շնորհակալություն հայտնենք մեր հաղորդման աջորդ գործընկերոջը Դավշին Շինարական Կազմակերպությանը, որն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները։ Եթե ուզում ես վրանորոգել քո բնակարանը, անպայման դիմիր եւ օգտվիր Դավշինի ծառայություններից, վստահ եմ շատ մաչելի եւ հարմարավետ եւ ամենակարևոր ворակով շինանյութ։ Հասցեն ներկայացնեմ Աղայան 48 կոտորակ 1, հեռախոսահամարներ 0322 466 00 091 0466 00 098 17 26 62 Դավշին վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ մաչելի գներով։ Ասում ենք շնորհակալություն մեր բոլոր գործընկերներին, մեր հաղորդման գործընկերն է նաև Եվրոպարտներ ընկերությունը, որը ներկայացնում է Էկոբում ապրանքատեսակները։ Էկոբումի աննախադեպարտադրանքը 100% բնական է եւ 100% կենսակայքայվող։ Էկոբումը առողջության եւ բնության համադրությունն է։ Էկոբումի մանկական տակդիրները, կանացի հիգիենայի պարագաները, խոնավանձերոցիկները, կենցաղային աղբիտոպրակները, խոհանոցային սրբիչները 100% կենսակայքայվող են եւ չեն պարունակում ոչ մի գրամ պլաստիկ։ Էկոբում օգտագործիր բնականը, պահպանելով բնությունը։ Այո, իսկ հաղորդումը սպասարկում են Նունե Վարդանյան ուսուցման բուժական եւ գեղեցկության կենտրոնը, նաեւ Maria Beauty սալոնը։ Շնորհակալություն ենք հայտնում, գնացեք եւ պահպանեք ձեր մշտական գեղեցիկ եւ ամենակարևորը թարմ տեսքը։ Հիմա հլովակները մեր գործընկերների, որից հետո երաշտություն ու հանդիպելու ենք հյուրասրահ, մնացեք մեզ հետ, ալիք մի փոքր։ Հաղորդման գործընկերն է։ Ցանկացած վայրից եւ ցանկացած պահի MV-ն օգնում է, որ ես շուշանամ։ Ես ընտրում եմ MV, այն վստահելի է։ Եթե տաքսի, ուրեմն MV։ Հաղորդման գործընկերն է։ Հաղորդման գործընկերն է։
Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները. Ջերուցման համակարգեր, միցենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույններ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից. Մետաղական և ալյումինե նորավոչ բազրիկներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղո պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում, եվրոպատուհանների և եվրոդրների 100,000 և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդպական կամ հակամիջատային ցանց, տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է, գործում է կանխի, քարտային և ապարի գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է Maria Beauty Salon, բազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում են նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Սվերը դարձա, որ այսօր հասնեմ քո լույսին, ամեն ինչ գիտեմ ես քո սրտի մասին, աննկատ ես դարձա, որ իմ սերը դու նկատես, հենց քեզ հանդիպել եմ, հասկացել եմ, որ սիրում եմ քեզ, սերը մեզ կտանի ու սիրուն քաղաքներ, ես համար գարդ տասանի, հաղցր սիրոն որ խոսքեր, սերը մեզ կտանի, երջանկության հետ մի տուն, որ կա մի հատ բանալի, դա եմ պահել իմ սրտում, ես հաստա, առաջին ես իրտը զգացել, ամեն ուր պնդրել եմ ու գտել հասել, ժամանակ չի հոսում, երբ որ դու ինձ հետ ես խոսում, ամեն ինչ քո շուրջն է, իմ կամուրջն է, լուրջ եմ քեզ ասում, սերը մեզ կտանի, ու սիրուն քաղաքներ, ես համար գարդ տասանի, հաղցր սիրոն որ խոսքեր, սերը մեզ կտանի, երջանկության հետ մի տուն, որ կա մի հատ բանալի, դա եմ պահել իմ սրտում,
քաղաքներ քեզ համար կարտասանի հաղսեր սիրո նոր խոսքեր սերը մեզ կտանի երջանկության հետ դիմում ուր կա մի հատ բանանի դա եմ պահել իմ սրտում Ասում ենք բարի երեկո բոլոր նրանց, ովքեր հյուր են մեր քաղաքում, ովքեր հյուր են մեր մարզում եւ առհասարակ ովքեր հյուր են մեր երկրում, բարով եք եկել, սա Լոռու մարզն աշխարհի ամենասիրուն, ամենաընտիշ տեղը։ Մեկ էլ հով ամենակարևորը։ Այո։ Եվ զով, մենք շատ ենք տեսնում, որ Հայաստանի տարբեր շրջաններից, ինչպես նաեւ Եվրոպայից եւ աշխարհի անկյուններից գալիս են այստեղ հովանալու։ Դա մեզ համար սովորական է, բայց ձեզ համար հաճելի վստահ է։ Արվեստագետների եւ արհեստավորների քաղաք է նաև մեր քաղաքը։ Մենք այս Եզակի մարդկանց քաղաք ենք։ Այո, Եզակի մարդկանց։ Ինչու ենք այս նախաբանով գալիս, որովհետև մեր հյուրասրահի դռները բաց է եւ Եզակի աշխատանքով, Եզակի տեխնիկայով աշխատող մեր հյուրին պետք է սիրով ներկայացնենք, իսկ այդ հարցում հմուտ է ինքը Ռաֆը։ Եվ այսպես երիտասարդիտողներ ներկայացնենք մեր հյուրին, Կարեն Այդինյանն է մեր տաղավարում, նկարիչ, ով ստեղծագործում է Եզակի կտավները ստեղծում եւ օգտագործում է Եզակի տեխնիկա։ Ինչի մասին է խոսքը, կիմանանք հենց հիմա։ Ողջույն Կարեն ջան։ Բարի գալուստ Պացենյան Կարեն ջան, շնորհակալություն։ Հսի շատ լավ։ Նախ ողջունում եմ Ֆորտունա հերոստանգերությանը, մեր հերոստատիտողներին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Սիրով։ Կարեն ջան, առհասարակ շաբաթ կիրակիներն ինչպես եք անցկացնում արհեստանոցում, թե ամեն դեպքում աշխատանքից կտրվում եք այդ օրերին։ Շատ ժամանակ աշխատում եմ մի քիչ հանգստանալ։ Աշխատում եմ իմ գործերով, իմ առօրյա։ Ու լինում է նաև, երբ որ մուսայ է անում իհարկե, նկարում եմ իհարկե։ Մուսան հաճախ է գալիս այցելում կամ որ ժամինակ։ Դե որ հաճախ է գալիս։ Ասեմ, որ Կարենը ոչ թե նկարում է, այսպես յուղաներկով, հա, այսպես ասենք, այլ նաև հատուկ Եզակի տեխնիկայով։ Կարճ ասած, մետաղը օգտագործվում է նկարչության մեջ։ Եկեք բացենք փակագծերը, ո՞նց է կարողանում մետաղին, որը, ինչպես ես մետաղին չսխալվում, այո։ Ինքը բավականին կմահաճ է, չէ՞, որպես նյութ։ Ինչպես է կարողանում ենթարկել դեպի արվեստը։ Իհարկե, մետաղն էլ ունի բնավորություն։ Նո, իմ բնավորությունը եւ մետաղի բնավորությունը համադրելով ստանում ենք գեղեցիկ պատկերներ։ Հետո քիչ։ Այսինքն, ավեշատ երկաթյա բնավորություն է Կարեն ջան, տենց կարող ենք։ Տենց կարելի է ճասել, նաեւ նայած, ասենք, նայած ի ժամանակ որտեղ լինում է նաև երկաթյա, լինում է նաև փափուկ։ Շատ լավ, եթե ավելի փորձենք բացել փակագծերը, ինչպես է ստացվում, այդ ընթացքն ենք ուզում հասկանալ, ինչպես է կտավը ստացվում մետաղից, հա։ Եվ ինչպես եք նկարում մետաղով վերջը, ամենակարևորը։ Իր ամենալավ առանձնահատկությունները նաև, որ առաջին փորձերի ժամանակ ես ահագին փչացրել եմ կտավներ, հետո քիչ-քիչ-քիչ-քիչ գրունտով կաներով իրան վերել եմ այն մակարդակի եմ հասցրել, որ չկարողանա վառի, բայց իր վրա ամրանա։ Պատկերները ստացվում են ակրիլով, կտավի վրա եւ մետաղով։ Այսինքն սկզբից աշխատում եմ ակրիլներով, հետո որտեղ որ պետք է մետաղով արդեն կոնտուր կերնի, գիծ կերնի կամ ինչ որ պատկեր կերնի, որը ոնց պետք է, նոր ստանում եմ մետաղով։ Ինչքան ժամանակ է անհրաժեշտ լինում մետաղին արվեստի գործ դարձնել։ Նու լինում է 2 օրում, նաև նույնը ամիս-ամիս ու կես աշխատում են մետաղին։ Ինչո՞ւ է պայմանավորված դա։ Երևի մուսայից կամ աշխատանքի բարդությունից։ Հետաքրքիր տարբերակ չէ՞, մետաղից ստանալ կտավներ, դա ամենտեղ չես լսի, ինչպես ասում են, ինչպես ծնվեց միտքը, որ կարելի է օգտագործել եւ դարձնել արվեստի գործ։ Եվ արդեն որքան ժամանակ Միտքը 19 թվականից, հա, 8 տարի չեմ նկարել, ազոտ նրա համար, որ ստեղծեմ մի այլ նկարչություն, որը որ կտարբերվի, որպես անհատականություն ընդգծի
ավելի շուտ սենց ասեմ, որ ավելի ճիշտ լինի։ Ինչ ծնվեց այդ միտքը, որ աշխատեք մետաղով։ Դե ուսումնասիրելով ընդհանուր կերպարվեստը հասկացա, որ ինչ որ կարելի է, էլի, ինչ որ մի հատ իմպրովիզ նկարչության մեջ, ոնց ասել, երաժշտության մեջ, ռոք, ջազ, բլյուզ, չգիտեմ, ասենք, ինչ որ բան փոխելու միտքը։ Հա, ինչ որ բան փոխելու, հա, իհարկե, ճիշտանկարչության մեջ է կան սյուրռեալիզմ, իմպրեսիոնիզմ, վերջը տենց ռեալիզմ։ Նու զեցի, որ մի հատ էլ սենց մի հատ ճյուղել մենք ունենանք Հայաստանում ծնվի մետաղով կտավի վրա։ Դա քրքիր է։ Ցուցահանդեսով վերջերս հանդես եկակ օգոստոսի սկիզբը, օգոստոսի 3-ին։ Եկեք խոսենք այս ցուցահանդեսից, միտքը որ ցուցահանդեսով ներկայանալ եւ տևական դաթարից հետո նաեւ որ դուք չեք մասնակցել զբաղվել ձեր արհեստով։ Ոնց ծնվեց ցուցահանդեսով հանդես գալու գաղափարը եւ ով էր այստեղ գուցե հուշողը կամ առաջնորդը։ Այո, եւ ինչ կտավներ ներկայացրեցին այդ օրը։ Ուրեմն ցուցահանդեսին պատրաստվել էի, կտավներս բավականին շատ էին արդեն ցուցահանդեսի համար անհատական, ներկայացրեցի 25 աշխատանք եւ երկու քանդակ հեղինակային։ Ընթացքում դե ընկերներս, բարեկամներս արդեն ոնց որ հասունացել էր այդ պահը, որ պետք է ցուցադրվենք։ Առաջին որպես անհատական ցուցահանդես եղել է լոֆթում, բայց սա մի քիչ տարբերվում է որպես մեր պատկերասրահի, մեր քաղաքի լուրջ ավելի ասենց կառույց, հա, որպես կառույց, պետական կառույց այդտեղ ցուցադրվելու համար։ Ինչ կարծիքներ լսեցիք ցուցահանդեսից հետո կամ ընթացքում մարդկանց կողմից, ովքեր որ հրավիրված էին եւ ներկային ձեր ցուցահանդես։ Կարծիքները շատ տարբեր էին, բայց շատ դրական էին։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր որ եկել էին, լավ մարդիկ էին հավաքված, շատ ես իրոք ասենց ուրախ, շատ լավ մտնոլորտ էր տիրում։ Կարծիքները լավն էին, դրական էին, զարմանալի էին։ Շատ էին զարմանալի, sense որ ոնց է սարել, ինչ է սարել, էլի նույն հարցերով, կտավ, մետաղ, ոնց ես դու պատկերացնում, sense ոնց հայանում, որ չի վարվում, վերջը sense։ Նու էլի նույն հարցերին պատասխանելով։ Այդպես։ Առհասարակ ինչ դժվարությունների հետ բախվում այս աշխատանքում։ Բախվել եք, ասացիք, որ սկսելուց շատ անգամներ եք փչացրել գործերը։ Դե հա, դե աշխատանքի ժամանակ լինում է, որ չի ստացվում ընդհանրապես, դե կուզում ուսանել ա գալիս, բայց չի ստացվում։ Այդ աշխատանքները աշխատում եմ ու վերամշակել կամ ընդհանրապես էլ օգտագործել։ Դժվարություններ այդպես որպես այդպեսին կարևորը, որ սիրելով ես անում, եթե սիրելով ես անում, շատ ժամանակ ստացվում։ Ես որքանով գիտեմ, մեր քաղաքում այս աշխատանքով, այս տեխնիկայով աշխատող չկա։ Երկրում կա։ Ես չեմ ճանաչում այդպիսի մարդ ընդհանրապես։ Բայց աշխարհը էլի։ Ինչպես կարող ասել, երկրագնդի մյուս կողմը, ով ինչով է զբաղվում, իմ ուսումնասիրած այսքան ժամանակ կերպարվեստը, այսպիսի բան դեռ չի եղել։ Եզակի։ Դուք պատրաստ եք։ Մենք նրան որ ասում ենք եզակի։ Իսկ Կարեն ջան, պատրաստ եք ձեր փորձով կիսվել նաև այն մարդկանց հետ, ովքեր կհետաքրքրվեն այդ արվեստով։ Իհարկե, ժամանակը կգա, մի քիչ ցուցադրություններ ունենա, մի քիչ ասենք այս ճանաչումներ, բան, ու անպայման կկիսվեն։ Դա։ Այս ցուցադրությունը կամ առհասարակ այլ ցուցահանդեսներ երկխաղակից դուրս վանածորից դուրս պատրաստվում են իրականացնել։ Պատրաստվում ենք, իհարկե, նպատակ կա Երևանում 25 թվականին ունենք պրոյեկտ Էստոնիայում հայ նկարիչների, տեսնենք ոնց կստացվի։ Չեմ ուզում հլը տենց ժամանակը գա, ամեն ինչ ցույց կտա։ Մեր հեռուստադիտողները իհարկե կադրերում քիչ ավելի ուշ կտեսնեն ցուցահանդեսի կադրերում, բայց ես այստեղ տեսնում եմ նաև, որ ոչ մետաղական գույներով են, այսինքն գույնը եւ մետաղը ոնց են համադրվում իրար հետ, որ մետաղն իրավանդական գույնը փոխում է։ Ուզում եմ մի քիչ ավելի մասնագիտորեն դա պատմեմ։ Ուրեմն մետաղը ինքը արճիճ է, ես նշեցի։ Արճիճը ինքը լինում է տարբեր որակի, կարծր, փափուկ, եւ հալման ժամանակ ինքը նայած աստիճանից, նայած իր մեջի
երևի թե բաղադրությունից ինք կարող է տարբեր գույներ ստանալ, այսինքն լինի հենց մետաղական, լինի փայլուն մետաղական, լինի արծաթագույն, լինի կապտա արծաթագույն, կարմր արծաթագույն, եթե ուշադիր նայեմ իմ աշխատանքներին, իրականում այդ գույները կա սիրելի աշխատանք, որը ձեզ համար հանձնանում է, չեք ցանկանա բաժանվել նրանից։ Ձեր կատարումնացից կտանկայ։ Իմ առաջին աբստրակցիան աճեղքը ցուցահանդեսի ժամանակ նույնպես նշեցի, ինքը ժայռերի արանքով ջուր է հոսում, վերևից ներքև մաքրվելով, ու այդ ջուրը խորհրդանշում է մաքրություն, այն տակի հատվածը, որը որ կապույտ գույնով է խորհրդանշում է նորից մաքրություն, ինքը դրական աշխատանք է։ Վերջնաս դրական աշխատանքներ շատ ունեմ, բայց ինքը որպես առաջին իմ աշխատանք, ես իրան ավելի շատ տենց ուրիշ տեղ։ Ինչքան ժամանակ է խլել կոնկրետ այդ գործը ձեզ։ Կոնկրետ այդ գործը տեսնենք երևի թե մի 10 օր։ 10 օր։ Հեշտեք առանձնանում և արդյոք կան մարդիկ, ովքեր ուզում են գնել այդ գործերը և այդ կապվածությունը աշխատանք և վաճառքը։ Իհարկե կան մարդիկ, ովքեր ուզում են գնել, իհարկե դժվար են բաժանվում, որովհետև ստեղծվում իմ հոգուս բխող աշխատանքներ են, բայց պետք է բաժանվել ինչ-որ մի տեղ, որ ստեղծել նորը, այսինքն եթե սենց հաճը, եթե հինը մի քիչ չմոռանանք, սենց պայտակը առաջ չնայենք, ընդհատ մի վրա սենց կարողա կաղենք, բայց պետք անայենք առաջ, ավելի լավ աշխատանքներ ստեղծենք, հնի հիմքի վրա իհարկե։ Կարեն ջան, մի այսպիսի հարց եմ ուզում ասել, նախկինում, այսինքն տարիներ, միգուցե դարեր առաջ, մարդիկ փորձել են ստեղծագործել յուղաներ, կտավ և այդպես ասենք նաև սահմանափակ, բայց արդեն 21-րդ դարում գալիս են բազմաթիվ տարբերակներ, դա ի՞նչ է պատճառը, արդյոք աշխարհի կյանքն է պատճառը, կամ առհասարակ հիմիկվա երիտասարդության միտքն է ավելի պայծառանում, ի վերջո հասարակական բանականության դարաշրջան են գնում։ Իհարկե դարաշրջանում, թե սա արդեն դրական տեսանկյունից է գնում։ Հիմա արվեստը չի կարող մեռնել, որովհետև ինքը անսահմանափակ է, իր հնարավորությունները անսահմանափակ են։ Նշեմ, որ հիմա կոնկրետ այս ժամանակահատվածում, ճիշտ այս ինտերնետային դարաշրջանում մարդիկ ավելի շատ բան են տեսնում, տեսնում են, ավելի շատ բան են ուզում, ավելի հետարքիր, ավելի ինչ-որ սենց չկրկնվող, ավելի, նու արդեն դա իրանց գրավում է իհարկե։ Նույն ձևով էլ ես փորձել ինչ-որ մի հատ նոր բան, որ դարաշրջանին համահունջ լինի, որ էլի ինչ-որ մի տեղ չմնանք, էլի առաջ գնանք, ինչ-որ սենց Ստեր կարևորը, որ արհեստը չտուժի, բայց զարգանա։ Հա, իհարկե զարգանա։ Առաջիկա անելիքների մասին ասացիք, որ Էստոնիայում նախաձեռնությամբ ենք հանդես գալու, բայց արդեն անցածա ցուցահանդեսի մասին, ի՞նչ տվեց ցուցահանդեսը և ի՞նչ անկկալիքներ ունեք նոր ծրագրերի մասով և ինչու եք մասնակցում։ Մասնակցում եմ նախ առաջին հերթին նրա համար, որ ցուցադրվեմ, մարդիկ ճանաչեն, մարդիկ իմանան, որ տարբերակ է կա։ Էստոնիայի ցուցահանդեսը դեռ վաղ է, ինչ-որ մի բան տենց ասել, դա ընդհանրապես պրոյեկտ է, թվականին անպայման երբ որ ստացվի, կխոսենք դրա մասին, այդ ձևով։ Ինչ են տալիս արվեստագետներին ցուցահանդես։ Արվեստագետներին տալիս են փորձ, ամենաառաջին հերթին շփման նոր եզրեր մարդկանց հետ, շատ հետարքի շփման, ուտենց ճանաչման, հետարքիր ամեն ինչ։ Երբ որ աշխատանք ավարտում եք, առաջին ում եք ցույց տալիս այդ աշխատանքը, ով է գնահատականը տալիս։ Եվ քննադատողը։ Գնահատականը տալիս են իմ մտերիմները, իմ կինը, իմ երեխաները, առաջին հերթին, իմ հայրը, հետո արդեն ընկերներս։ Երեխաները կարծում շատ խիստ քննադատներ։ Ամենախիստ քննադատողները։ Հետաքրքիր է, երեխաները փորձում են արհեստանոց վազել եւ ինչ-որ բան, թե այդ տարիքի չեն։ Չէ, տարիքի են, շատ ջիր, գալիս են, նկարում են, տենց խանգարում են, օգնում են ու տենց ամեն ինչ շատ հետարքիր է իրենց հետ ստացվում, իրենք էլ են նկարում։ Շատ լավ։
Եթե ունենք եզրափակիչ ասելիք կամ կոչ կամ չգիտեմ, որպես վերջաբան ինչ կասեք։ Որպես վերջաբան կասեմ, որ ուզում եմ, որ բոլորը մենք հանլավ ապրեն, որ արվեստը չկորի, արվեստը շնչի, մարդիկ գնահատեն այդ արվեստը, ու այդ արվեստով ապրեն, որովհետև մեր մշակույթը ընդհանրապես, ազգը ինչով է ազգ, իր մշակույթով ազգ, ճանաչում են իր մշակույթով ու ձևով նաև ամբողջ աշխարհում։ Եվ ամենայն բարիք բոլորիս։ Ցուցադրությունը պատկերասրահում մինչև երբ կարող են մեր հեռուստատեսողները։ Մինչև ամսի 17-ն, ճիշտ է, հաշված օրերին մնացել։ Բայց դեռ կարող են հասնել։ Հա, իհարկե։ Այնպես որ այցելել եք, քաշել եք, իհարկե տեղեկացված եք արվեստի նոր ճյուղի հետ, ինչպես ասում են։ Մենք էլ ձեր աշխատանքներ մաղթում ենք հաջողություններ ստեղծած նշաձողերը էլ ավելի բարձրացնելու հնարավորություն։ Եվ միմիայն վերելքն են, շնորհակալություն, որ մեզ հյուրն էիք։ Շնորհակալ եմ, ձեզ եմ շնորհակալ, մաղթում եմ հաջողություններ։ Շնորհակալություն։ Ինչպես արդեն ասացինք, եզակի տեխնիկա եւ եզակի ձեռագրով մեզ հյուրն էր։ Փորձեք լինել եզակի կյանքի բոլոր ճանապարհների, բոլոր փուլերում, դա իսկ մետաքսիկ կլինի ապրելու։ Այո, իսկ ես առաջարկում եմ կադրերով շրջենք Վանաձորի կերպարվեստի թանգարանում, որպեսզի այն ինչի մասին խոսում ենք ավելի պատկերավոր դարձնար մեր ծրույցը, մնացեք մեզ հետ, ալիք փոխել։ Կարելի է, չի կարելի։ Սիրտս տանի
սեր կա երկնքում Երևանի Չգիտեմ անկեղծ ասած ինչու եմ ես ալիս Թե ինչու են իմ աչքերը թաց Երջանկությունից են արցունքները իմ գալիս Քեզ է սիրտը իմ սիրը հարված Չթողնես էլ ինձ քո գրկից բաց Սերս երամ երամ սիրտս տանի Ավարդ եւ բարեբախտաբար այսօր եթերում Ռաֆի ձայնը չկտրվեց, բայց քանի որ ես շատ մեծ ահոքի եմ, Ռաֆ, ես կասեմ վերջաբանի ինչպես, որ դու շատ չխոսես ձայնը, նորից չկտրվի։ Հաղորդման գործընկերն է Taxi MVN, հաղորդման գործընկերն է Եվրոպարտներ ընկերությունը։ Taxi MVN դրամացրել է իր հավելվածը եւ հանդես է գալիս ավելի մատչելի եւ ավելի արագ հուսալի տարբերակովներ բերնում է App Store-ից եւ Play Market-ից։ Եվրոպարտներ ընկերությունն էլ հանդես է գալիս էկոբում ապրանքատեսականիով, որը իսկապես էկո է, իսկապես բնական է եւ մոտ է բնությանը։ Էկո խանգարում բնությանը ավելի։ Եվ չի խանգարում, այո, նրա ընտրանին, որի թվում 100% անոնց կենսակայքայվող ընտրանի են եւ չեն պարունակում
պլաստիկ։ Պլաստիկ, այո։ Էկոբոմաներ կայացնում է կենցաղային աղբի տոպրակներ, խոհանոցային սրբիճներ, մանկական տակդիրներ, կանացի հիգենայի պարագաներ, խոնավան ձեռոցիկներ, կենցաղային աղբի տոպրակները արդեն ասել եմ։ Այո։ Իսկ Դավշինն էլ շինարարական կազմակերպություն է, որն առաջ, այո, առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաներ, ինչ ուզում եք կա։ Դավշինում վստահ եմ գնացեք, վերանորոգեք ձեր բնակարանը մարջելիկներով, Դավշինի օգնությամբ։ Շնորհակալություն մեր գործընկերներին։ Շնորհակալություն ձեզ, մեր շրացիելի հեռուստադիտողներ, մենք ասում ենք շնորհակալություն, որ նախորդ մեկ ժամվա ընթացքում մեր ընկերակիցն էիք, մեր ուղեկիցն էիք։ Շնորհակալ եք Ֆորտունա, մենք հանդիպելու ենք արդեն վաղը, լավ մնացեք, ձեզ առողջություն, երջանկություն, հաջողություններ, երկար տարիների կյանք եւ հաճելի մի մարտի ձերանա։ Բարև ջան, դու ինձ թվում է տաղավարդ փոխել ես։ Կհանդիպեն եթերում։ Ես ձեզ շատ եմ սիրում, հարգելի հեռուստատողներ, եւ ինչպես նկատեցի, ես էլ եմ շատ սիրում։ Օթային համբույրն է։ Բա լավ էր էլի, որ ես հնչյունային վահանակը զբաղեցուք Անդրանի Գեղազարյանն էին մեր տաղավարում, եւ լավ էր, որ մենք հանգիստ խոսում ենք։ Եկան եւ սիրողները շատ ցան։ Եկան եւ գնացինք։ I'm not afraid.
հաղորդման գործընկերն է։ Ցանկացած վայրից եւ ցանկացած բայի MV-ն օգնում է, որ ես շուշանամ։ Ես ընտրում եմ MV, այն վստահելի է։ Եթե տաքսի, ուրեմն MV։ Հաղորդման գործընկերն է։ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները։ Ջերուցման համակարգեր, միցենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույններ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից։ Մետաղական և ալյումինե նորավոճ բազրիկներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղո պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկա պատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում, եվրոպատուհանների և եվրոդռների 100,000 և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է, գործում է կանխիկ, քարտային և ապարիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է։ Հաղորդման գործընկերն է։ Maria Beauty Salon. Բազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներով Հայաստանում աշխատած մոտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում է նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։